Շարունակում ենք աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր խորհրդարանում հայտարարել է, թե ոստիկանության հակազդեցությունը 3 Բաղրամյան պողոտայում եղել է իրավաչափ և պրոֆեսիոնալ։ Ըստ վարչապետի, ամենայն հայոց կաթողիկոսի և Ռոբերտ Քոչարյանի կողմից առաջնորդվող շարժման մասնակիցների կողմից տեղի է ունեցել հարձակում ոստիկանների վրա։ Արձանագրեմ, որ ամենայն հայոց կաթողիկոսի և Ռոբերտ Քոչարյանի կողմից առաջնորդվող շարժման մասնակիցների կողմից տեղի է ունեցել հարձակում ոստիկանների վրա։ Ոստիկանության հակազդեցությունը եղել է իրավաչափ և պրոֆեսիոնալ, և նմանատիպ բոլոր դեպքերում ոստիկանությունը գործելու է նույն կերպ։ Ցուցարարները փորձել են բռնությամբ ճեղքել ոստիկանության շղթան, որպեսզի հարձակում գործեն երկրի բարձրագույն օրենսդիր մարմնի վրա։ Ոստիկանությունը պաշտպանել է Հայաստանի Հանրապետության օրենսդիր ինստիտուտը, ոստիկանությունը պաշտպանել է Հայաստանի պետականությունը։ Ընդ որում, եպիսկոպոսի կոչում ունեցող մեկը հարձակումից որոշ ժամանակ առաջ դիմելով ոստիկաններին ասել է, թե տղաներ, հանեք ձեր սաղավարտները, որովհետև ձեզ ոչինչ չի սպառնում։ Որոշ ժամանակ անց այդ տղաների ուղղությամբ քարանետում է կազմակերպել այդ նույն մարդը։ Սա այն ամենն է, ինչ պետք է իմանալ ցավոք հայ առաքելական եկեղեցու երկու բարձրաստիճան պաշտոնյաների բարոյական նկարագրի մասին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նաև մանրամասներ է ներկայացրել երեկվա դեպքից։ Տուժել է 18 ոստիկան, 83 քաղաքացի։ Բոլոր վնասվածքները եղել են թեթև և միջին ծանրության։ Այս պահին հոսպիտալացված է 16 անձ, այսինքն մնացածը բուժօգնություն ստանալով դուրս են, գնացել են տուն։ Բոլորի վիճակը գնահատվում է բավարար։ Երեկ այս դահլիճում ինձ նկար էին ցույց տալիս և փորձում էին համոզել, որ քաղաքացու ձեռք է պոկվել, մինչդեռ ակնհայտ էր, որ նման բան չկա։ Քաղաքացին վիրահատվել է և նրա ձեռքերի մատներից 3-ը հեռացվել են, ինչի համար ցավում եմ։ Բայց նաև տեսանյութերից ակնհայտ դարձավ, որ քաղաքացին ինքը գետնից վերցրել է ոստիկանների նետած հատուկ միջոցը, որը կյանքի համար անվտանգ է և որը պայթել է նրա ձեռքի մեջ։ Եթե այսինքն այդ ակտը վերցնելու տեղի չունենար, նման բան տեղի չէր ունենա։ Տեղի ունեցած զանգվածային անկարգությունների սադրիչները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Էլի երեկ կել եմ ասել, այսօր եմ ուզում ասել, որ խղճահարության վրա օրինականություն չի կարելի կառուցել, խղճահարության վրա իրավակարգ չի կարելի կառուցել, պետություն չի կարելի կառուցել։ Ես որպես 4 քրեակատարական հիմնարկներում 1 տարի 11 ամիս անցկացրած մարդ ասեմ, որ այնտեղ գտնվող բոլոր մարդկանց հետ կապված կան շատ պատմություններ, անձնական պատմություններ, անձնական ողբերգությունների պատմություններ, որոնք կարող են խղճմտանք առաջացնել և որոնց վրա կարելի է նույնիսկ լացել։ Բայց մենք պետք է անդրություն կատարենք, մենք ուզում ենք լացել, թե մենք ուզում ենք պետություն կառուցել։ Չի կարելի երկուսը համատեղել իրար հետ։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, թե ժամը 9:30-ի դրության բուժօգնության է դիմել 101 քաղաքացիական անձ և ոստիկան, 85 հոգի անհրաժեշտ բուժօգնություն ստանալուց հետո դուրս է գրվել։ Դաստակի վնասվածք ստացած պացիենտի առողջական վիճակը վիրահատությունից հետո գնահատվում է բավարար, մյուս 16 անձին ստանում են անհրաժեշտ բուժօգնություն, ունեն թեթև և միջին ծանրության վնասվածքներ։ Բաղրամյան և Դեմիրճյան փողոցների խաչմերուկում զանգվածային անկարգություններ կազմակերպելու և իրականացնելու դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Քնչական կոմիտեից հայտնել են, թե Բաղրամյան և Դեմիրճյան փողոցների հատման խաչմերուկում անցկացվող բողոքի ակցիայի ընթացքում հավաքի մասնակիցները սկսել են հասարակական անվտանգությանը սպառնացող զանգվածային անկարգություններ, որոնք զուգորդվել են ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցների նկատմամբ բռնության գործադրման ոտքերով և ձեռքերով հարվածներ հասցնելով և նրանց ուղղությամբ տարբեր առարկաներ նետելով։ Զանգվածային անկարգությունների կազմակերպիչներին և մասնակիցներին ձերբակալելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում նրանց նույնականացնելու ինքնությունը պարզելու ուղղությամբ,
նշում են կառույցից։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի գնահատմամբ ոստիկանների վրա հարձակման գլխավոր պատասխանատուն Գարեգին II կաթողիկոսն է։ Քաղ պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանն էլ նշել է, թե Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները կանխել են ահաբեկչությունը, պետության զավթման փորձը նոր հոկտեմբերի 27-ը։ Ընդդիմության առաջնորդ Բագրատ Գալստանյանը վաղարավոտից վերսկսել է բողոքի գործողությունները, մի խումբ փոքրաթիվ ցուցարարների գլուխն անցած եկել կառավարության շենքի մոտ, որտեղ այսօր գործադիրի նիստ չի լինելու։ Կառավարության մոտ մի պահ իրավիճակը լարվել է, երբ Գալստանյանը հայտարարել է, թե լավ է արել, որ հրահրել է ցուցարարներին, իշխանություններին պղծված փրկարարներին էլ թշվառներ է անվանել։ Ուրեմն ինձ ասում են հնարում ես, պատասխանատու, անդառնալի, քո երկիրականությունները կորդառնալը վերջի, թե միշտ հիմա դրա մասին եք խոսում, հնարվող ամենամեծ հնարավորներ եք դու, էլ ասում եմ ժողովում, ամենավերջ խուլի գալի պես են իրենց պահել, 7-8-10 հոգով մարդ են ծեսել, ջարդել, զինվորի հայ, լրագրող, ում ասել, դու ասել, հոգեբանական, Պղծված են ուղղակի, պղծված, բարիշ բունի մասով, ես մի ամիսը անընդար, բանն եք, ուրեմն, մեկ ամիս շարնակ, Դրանից հետո Գալստանյանը կողմնակիցների հետ վերադարձել է Բաղրամյան պողոտա, որտեղ այսօր հանրահավաք է հրավիրել։ Այլ լուրեր, Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում հայտարարել է, թե այս պահից սկսած Հայաստանի ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա, ոչ մի ներկայացուցիչ Բելարուս չի այցելի, քանի դեռ նախագահ է Ալեքսանդր Լուկաշենկոն։ Հաջորդ տրամաբանական քայլը լինելու է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից դուրս գալը, նշել է Փաշինյանը։ ՀԱՊԿ ղեկավարներից մեկը հայտարարում է, թե 44-օրյա պատերազմը նախապատրաստելուն մասնակցել է, քաջալերել է, հավատացել է, ցանկացել է Ադրբեջանի հաղթանակը։ Պատրանից հետո ես պետք է գնամ Բելարուսի նախագահի հետ, ՀԱՊԿ ֆորմատում նստեմ, հարց քննարկեմ, ՀԱՊԿ ֆորմատում։ Բա դուք չեք որ խոսում եք արժանապատվությունից, սկզբունքայնությունից եւ այլն, եւ այդպես շարունակ։ Չնայած նաև իրավիճակ կա, որ ԵԱՏՄ-ում և ԱՊՀ-ում ինչ-որ առումով ստիպված եմ լինելու, և բայց նաև հետևյալն եմ ուզում ասեմ, ես արձանագրում եմ, որ Բելարուս այլևս երբեք ես չեմ այցելի, քանի Բելարուսում նախագահ է Ալեքսանդր Լուկաշենկոն։ Իսկ ՀԱՊԿ-ի հետ կապված, և ընդհանրապես հայտարարում եմ, որ այս պայց Հայաստանի Հանրապետության ոչ մի պաշտոնական ներկայացուցիչ Բելարուս չի այցելի, ընդհանրապես։ ՀԱՊԿ-ի հետ կապված, կարող է արդյոք որևէ բան փոխվել, տեսականորեն չի կարող բացառել, եթե օրինակ Բելարուս ինքը որոշի ՀԱՊԿ-ից դուրս գալ, կամ Բելարուսի նախագահը Հայաստանի ժողովրդի ներողության և բացատրության այնպիսի խոսքեր ասի, որ Հայաստանի ժողովրդի համար կլինի ընդունելի։ Վարչապետ Փաշինյանը երեկ էլ ակնարկել էր հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը լքելու հնարավորության մասին, նշել էր, թե Հայաստանն ինքն է որոշում կայացնելու։ Ռուսաստանի Դաշնային խորհրդի միջազգային հարցերով կոմիտեի նախագահ Գրիգորի Կարասինը մեկնաբանել է երեկվա հայտարարությունը, նշել, թե պետք է սպասել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի պաշտոնական հայտարարությանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից դուրս գալու որոշման վերաբերյալ։ Ըստ Կարասինի, այլապես այդ ամեն նոթում կախված կլինի և անորոշություն կստեղծի, ինչը շատ ցավալի է Հայաստանի համար, որպես հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ
ասել էր Կարասինը։ Հայաստանը դարձել է 43-րդ երկիրը, որը պաշտոնապես միացավ ՆԱՍԱ-ի Արտեմիս համաձայնագրին։ Արտեմիսի համաձայնագիրը ստորագրվել է հունիսի 12-ին Վաշինգտոնում ՆԱՍԱ-ի գլխամասում։ Բացման խոսքում ՆԱՍԱ-ի ղեկավար Բիլ Նելսոնը ջերմոնեն ողջունել է Արտեմիսի համաձայնագրին միանալու Հայաստանի որոշումը, ընդգծելով գիտության, տիեզերական հետազոտության, աստղագիտության ոլորտներում Հայաստանի պատմականորեն արձանագրած մեծ նվաճումները։ Հռոմի պապ Ֆրանցիսկոսը Վատիկանում ընդունել է Մեդիտան Կիլիկիո կաթողիկոս Արամ առաջինին, եկեղեցապետերի առանձնազրույցը տևել է 30 րոպե, քննարկված հարցերի մասին սակայն չի հաղորդվում։ Արամ առաջինը Սուրբ Աթորը այցելել Լիբանանի կառավարության և քահանայապետական Արևելյան ինստիտուտի հրավերով։ Հաղորդվում է, այցի ընթացքում Մեդիտան Կիլիկիո կաթողիկոսը կհանդիպի նաև Վատիկանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարի և այլ բարձրաստիճան հոգևորականների հետ։ Միացյալ Նահանգների փոխպետ քարտուղար Ջոն Սոբրայանը հայտնել է, թե նոր պահանջներ դնելու, հավելյալ բանակցություններ անցկացնելու գործելավոճը պետք է դադարեցվի։ Ազատության հետ զրույցում փոխպետ քարտուղարը նշել է, ժամանակն է, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության գան խաղաղության պայմանագրի շուրջ։ Այս նոր պահանջներ դնելու, ապա հավելյալ բանակցություններ անցկացնելու գործելավոճը ինչ-որ պահի պետք է դադարեցվի։ Ըստ իս, հաջող համաձայնագրի մոտավոր ուրվագիծն արդեն գիտենք, և հիմա իսկապես խնդիրն այն է, որ կողմերը ընդունեն, ժամանակն է համաձայնության գալ։ There's a once in a generation. Ինչու է ժամանակը։ Մեր կարծիքով սերնդի կամ գուցե մի քանի սերնդի ընթացքում մեկ անգամ լինող հնարավորություն կա կենտրոնական Ասիայից դեպի միջերկրական ծով առևտրային երթուղի կառուցելու համար։ Դա կարող է լինել միայն այն դեպքում, եթե խաղաղություն լինի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, եւ դա կբացի ոչ միայն հիմնական առևտուրը, այլեւ նոր արդյունաբերությունները այդ երթուղու ողջ երկայնքով։ Դա կարող է տեղի ունենալ հիմա։ Մի քանի տարի անց կարող է այլևս այդքան կարևոր չլինել։ Մի քանի տարի առաջ դա հնարավոր չէր։ Ես նաև կարծում եմ, որ այժմ հիանալի պահ է, քանի որ այդ երթուղու երկայնքով ընկած երկրները ցանկանում են կրճատել ռուսական ազդեցությունը։ Եվ ժողովրդավարական հանձնառությունը, որը մենք տեսնում ենք Հայաստանում, բարեփոխումները, որոնց հայ ժողովուրդը կրկին ու կրկին աջակցել է 2018 թվականից ի վեր, նշանակում են, որ Հայաստանը գտնվում է մի փուլում, երբ կարող են նման որոշում ներկայացնել։ Երևանում տեղի է ունեցել Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում գործընկերության կոմիտեի 5-րդ հանդիպումը։ Գործընկերության կոմիտեն վերանայել է օրենքի գերակայության արդարադատության ոլորտի բարեփոխումների, իրավապահ համակարգի, կոռուպցիայի դեմ պայքարի և մարդու իրավունքների պաշտպանության ոլորտներում զարգացումները։ Եվրամիությունը բարձր է գնահատել ձեռքբերված առաջընթացը։ Եվրամիությունը ողջունել է Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, միտված տարածաշրջանում խաղաղության հաստատմանը և հարաբերությունների կարգավորմանը և իրաջակցությունն է հայտնել տարածաշրջանային տրանսպորտային ուղիների բացմանը։ Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը հայտնել է, որ իրեն թույլ չեն տվել մուտքորձել Վրաստան։ Սահմանապահ ոստիկանությունը իրեն թույլ չի տվել մուտքորձել Վրաստան, որտեղ մեկնում էր մեկօրյա գործնական այցով։ 3 ժամ պահելուց հետո առանց բացատրությունների վերադարձրել են արձնագիրը և ոտքով եկել է Հայաստան։ Շնորհավոր լինի Ռուսաստանի օրը, գրել է նա Facebook-ի իր էջում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական կեղծիքն է տարածել իբր հայկական զինուժը կրակ է բացել Նախիջևանի ուղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերի վրա 3 ժամը 10:05-ից մինչև 17:50-ը, նշում են իբր ադրբեջանական բանակի ստորաբաժանումների կողմից ձեռնարկվել են պատասխան միջոցառումներ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից հայտնել են, թե ադրբեջանական կողմի տարածած հաղորդագրությունը չի համապատասխանում իրականությանը։ Ստամբուլի ծանր հանցագործությունների գործերով 24-րդ դատարանում հրանտ դինքի իսպանության գործով առանձնացված գործով դատավարության ժամանակ մեղադրող դատախազը պահանջել է վաղեմության ժամկետի հիմքով կարճել դինքի իսպանությունն իրականացրած Օգյուն Սամաստի գործը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հաջորդ ամիս կայցելի օկուպացված Շուշի։ Աղբյուրի համաձայն Էրդողանի այցը Շուշի նախատեսվում է հուլիսի 6-ին, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Հուլիսին Շուշիում նախատեսված է թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովը։ Այդ կազմակերպությանը բացի Ադրբեջանից ու Թուրքիայից անդամակցում են նաև Ղազախստանը, Ղրղստանը, Ուզբեկստանը, դիտորդի կարգավիճակ ունեն Թուրքմենստանն ու Հունգարիան։
Ռուսաստանի օթային հարվածներից Ուկրաինայի պաշտպանությունն ուժեղացնելու համար Ջո Բայդենը ցանկանում է Կիևին տրամադրել ևս մեկ Patriot հակաօթային պաշտպանության համակարգ։ Սպիտակ տան ղեկավարն այս որոշումն ընդունել է անցած շաբաթ բարձրաստիճան պաշտոնյաների հետ մի շարք հանդիպումներից հետո։ Ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին հրաժարվել է հաստատել այս տեղեկատվությունը։ Այժմ մի համար այսքանը կհանդիպենք։